Կոտայքի մարզի Զովունի գյուղում չէին սպասում հաղորդման թիմը, հյուրընկալվել էր մարքեթինգի փորձագետ և պրոդյուսեր Արմեն Սուքիասյանին։ Հեռուստանախագծերի հեղինակ, չեմ մոտապակայում սպասում է ինչ-որ նոր նախագիծ։ Մի շարք։ Բայց ամենից առաջ ես լեննականցի եմ, հա։ Պապան լեննականցի, մաման Ջավախքից։ Զարմանալի է, բայց ես ես կարող ֆիզալիս հյուրասիրեմ, նույնիսկ ֆիզալիս ունեմ։ Լուրջ մարքեթինգի մասնագետը այստեղ ժամանակ է անցկացնում այգում։ Հա, եւս մի փոքրիկ բացահայտում։ Կինգերը նախաճաշել են գալիս, շատ հյուրեր եմ ունենում ես, շատ հաճախ։ Բայց մեծամասամբ դուք այստեղ մնակում եք մենակ։ Այո, մենակ ապրելու արդյունքում պատրաստում եմ ամեն ինչ, ամեն ինչ։ Տոլմայլ կփաթաթեմ, ծովամթերքով ապուկը կսարքեմ։ Չէին սպասում Արմեն Սուքիասյանի հետ։ Կիրակի 11:50-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Ռեալ Հատիկ, Համիգախտնիկ, Մարանիկ, Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով, Ռոյինպեքս ընկերությունը իր Վիզաժ Քալր ապրանքանիշով, Վիզաժ Քալր, ընտրիր քո գույնը։